Ողջույն բոլորին սիրելիներս, Աննա TV եթերում իր աշխատանքն է սկսում 100 լրատվականը, չէ իհարկե կատակեր, Աննա TV եթերում հերթական վլոգն է եւ իմ վլոգը սկսում եմ նախաճաշից, որը այս անգամ արդեն մրգի տեսքով է, որոշեցի թեթև մրգային նախաճաշ, իմիջիայլոց գիլաս այդքան էլ թեթև չի կարելի համարել, որովհետեւ ինքը ունի աղիները փքվածնելու հատկություն, ինչը մի քիչ դիսկոմֆորտ է ստեղծում ինձ մոտ։ Բայց ինչևէ, շատ եմ սիրում ու նաև շատ օգտակար է կարծում եմ։ Դրա համար վերցրեցինք եւ գնացինք վայելելու։ Իսկ դուք դրեք ձեր սուրճը, թեյը եւ դիտեք առաջիկա րոպեները։ Արտաշեսը այստեղ իր համար անկյուն է ստեղծել, իմ մարզվելու կովրիկի վրա բերել է իր բարձնա դրել, համակարգիչ իր առաջ եւ ինքը հիմա արդեն ուշ ժամ է, նայում է մուլտֆիլմ քներուց առաջ, չէ՞ բալ։ Եվ ասում է, որ հարմարավետ է շատ։ Да, мне так удобно. Արդեն գիշեր է։ Քանիսը կնի խոր։ 1:20, բայց քանի որ ես ինչ-որ բան ուզում եմ ուտել, դա ոչ թե ճաշ կլինի, այլ բանան է։ Իհարկե բանանը կալորիական է, նիհարողներին խոր չի տրվում է ժամին ուտել, բայց ես ինձ թույլ կտամ նման ճոխություն եւ այս մեկ բանանը կանցկացնեմ պատմության գիրկը։ Դեռ ինձ թվում է մի 3 ժամ արթուն են գնելու, դա համար կմարսեմ ինձ թվում է։ Եվ նորից առավոտ, հաջորդ առավոտն է մեզ մոտ, եւ ես որոշեցի այսօր բեռնաթափման օր չասեմ, բայց հնարավորինս թեթև սնվելու օր անցկացնել, քանի որ միշտ ինձ մոտ ոսպը որպես հացահատիկային մշակաբույս լավ չի ընկալվում, չի մարսվում օրգանիզմի կողմից, որոշեցի, որ այսօր ուղղակի այսպես թեթև բանջարեղենային եւ մի քիչ մրգային օր անցկացնեմ եւ նախաճաշից պատրաստեցի այս տեսակ մի բան, վարունգ, լոլիկ, կանաչի, պանիր, ձեթ եւ աղ։ Իհարկե այսքանը չեմ կարողանա ուտել, սա երկու անգամի համար եմ պատրաստել, բայց կարծում եմ ինձ լրիվ կբավականացնի, համ ինձ թեթև կզգամ, համ օրգանիզմս կմաքրվի, համ էլ քաշս կիջնի։ Մեզ մոտ կարծես արդեն ավանդույթ է դարձել, որ ամեն վլոգում ձեզ հետ մի քիչ զրուցում եմ, խոսում եմ այս կամ այն թեմաներով, եւ անկեղծ որ լինեմ, դրա պահանջը իսկապես զգում եմ, ինձ շատ հաճելի է ձեզ հետ զրուցել ու ինչ որ թեմաներով կիսվել։ Այսօրվա ինձ ամենանհանգստացնող թեման դա իմ լնդերն են։ Այսօր ուշադիր զննելուց հետո հասկացա, որ իսկապես ինչ որ լուրջ միջամտության կարիք ունեն։ Արտաշեսը այստեղ եկել է եւ մասնակցում է իմ խոսքի Ջոնը։ 2 ամիսների ընթացքում այդ տոքսիկոզի երբեք չի կարողանում լավ լվանալ իմ լնդերը, հա, լնդերը եմ ասում, ատամները, որովհետև պարզապես ուղղակի ռեֆլեքսորեն ворցկալու ցանկություն էր առաջանում։ Այդ 2 ամիսների ընթացքում իմ լնդերը շատ լուրջ տուժեցին, կարմրել, ուռել, մի վայրկյան դու գնանես մաման հեսա քեզ համով բան ա բերում, հա, թող մաման խոսա։ Դու գնանես ու մուտտիր, ես հեսա կարծես եմ, մի խոսքով կարմրել, ուռել ու հատկապես այս դիմացի ատամների ամենամեծ տեղի լինդը, քանի որ իմ ատամները գցած են, իսկական չեն, այդ լինդը չի կարողանում զերտաճը, չէ, իրական լնդերը ատամին կպած են լինում։ Իսկ այս լինդս ուռել է ու ոնց որ առանձնացած լինի, հա, այսպես եթե դու իրան շարժես, ինքը շարժվում է, կարմրած, ուռած, ինչ որ դիսկոմֆորտ, գերզգայունություն, հիմա ես մտածում եմ ոնց անեմ, որ հնարավորինս ճիշտ ու օպտիմալ վերականգնեմ, որովհետև ատամնաբուժից չեմ կարող դիմել, կապված վիրուսների հետ վախենում եմ ատամնաբուժան գնալ, մենակ դա կանեմ գերանհրաժեշտության դեպքում։ Այսօր սոդայով աղով լուծույթ եմ պատրաստել, որ դրանով ողողեմ։ Նյութեր էի կարդում, ինչ որ պարադոնտաքս ատամի մազուկն էի խոր տարի, չգիտեմ դա ռեկլամա էր, թե իրոք օգնում է, բայց գուցեև դա գնեմ, փորձարկեմ, լիստերինը գնեմ, ուզում եմ մի 2 բան անեմ անպայման, որովհետև էլի եմ ասում, ամենաշատը այս դիմացի լինդը, որ այսպես խաղում է ոնց որ, հա, ատամից առանձնացած, ինչին շատ է վախեցնում, եթե ինչ որ մեկիդ հետ նման բան եղել է, հա, հղիության ընթացքում կամ հետո որ գցած ատամների հենց վրայի լինդը, այդպես առանձնացած ատամից ուռած վիճակում լինի, կխնդրեմ ինձ գրեք, հա, ինչ խորհուրդներ կտաք այս թեմա, որտեղ իսկապես մտահոգվում եմ, չգիտեմ ինչ անեմ, որ լավ լինի։ Ռամաշկայով ողողումներ արեցի մի շրջան, մոտ մի շաբաթ ռամաշկայով ողողում եմ, բայց ոչ մի բան էլ չօգնեց, որ ճիշտ ասեմ։
մի քանի այդպես օջախներ կան, այստեղ մի հատ ամիս մոտալինդը ուռած, այդտեղ, չգիտեմ։ Հղիությունները իրականում իր հետ բերում է նաև շատ բարդացումներ, մանավանդ տոքսիկ հղիությունը, արտաշեսի ժամանակ էլ տոքսիկոզից հետո իմ ատամները շատ տուժեցին ու դուք ովքեր շուտվանից են հետևում կհիշեն ինչ վիճակում էին իմ ատամները, այդ ամեն ինչը էլի հղիության արդյունքներ, կալցիի կորուստ, լնդային ինչ-որ բաներ եւ այդ ամենի արդյունքում փչանում էին իմ ատամները։ Հիմա չեմ ուզում նույնը լինի, որովհետեւ արդեն զգում եմ, որ մի քանի ատամներ սկսել են փչանալ, ու այդ դեպքում, երբ որ ես հղիությունից առաջ իմ ատամները, գրեթե բոլոր ատամներս ուժել էի, առողջացրել էի, նոր այդ քայլին գնացել է, որպեսզի հղիության ընթացքում դժվարություններ չկրեմ։ Բայց դժվարություններ եղան, էլի հաճախակի եմ ունեմ ատամի ցավեր, այստեղ մի երկու ատամա փչացել, չգիտեմ, լնդային է դիսկոմֆորտը, գերզգայունությունը։ Հուսամ, որ մի լավ խորհուրդ կտակ, որովհետև հաճախ եք ինձ լավ խորհուրդներ տալիս կապված այս կամ այն հարցի հետ։ Կսպասեմ անպայման կոմենտներում ձեր կարծիքներին եւ կփորձեմ ընտրել օպտիմալ տարբերակ, ինչեւ որ կարողանամ ատամնաբուժից դիմել, եթե կարիքը լինի։ Այսպես որ նայեք, շատ չի երևա, բայց եթե մոտիկից նայենք, ապա կտեսնենք, որ կարմրած այտուցված են ննդերս։ Այդ այդպես, խորենը դեռ քնած է։ Այսօր ուզում եմ դուրս գանք եւ գտնենք վերջապես այն գուլպաները, որոնք պետք էին իմ ոտքերի համար։ Դա Կոմիտասում մի քանի դեղատներում հարցրել ենք ու չենք գտել, չի եղել, հա, կամ այս մասնաճյուղում չի եղել, կամ ընդհանրապես չեն վաճառել։ Հիմա էլի մի երկու տեղ պիտի մտնենք ու մեքենան անցնի։ Արտեսիադյան հետ պիտի այսօր գնալ Երևան ու շրջակայքը զննել, ընդեղի ապտեկաները, ընդեղ գործուներ, ասեց ձեռքի հետ կհարցնեմ, կա թե չէ։ Տեսնենք որտեղից կգտնենք, ամեն դեպքում արդեն ոտքերը զգացնել է տալիս, զգում եք, չէ, բողոքի գիրքս բացել են։ Բայց ինչ անեմ, կիսվում եմ ձեզ հետ այն ամեն ինչով ինչը կատարվում է։ Իհարկե շատ փոքր տոկոսն եմ կիսվում, բնականաբար չես կարող դնել ու ամեն վիդեոյի մեջ պատմել, թե ինչ դժվար է անցել այդ օրը, որտեղը էր ցավում, ինչու էր ցավում, պարզ է, դա ոչ մեկին հետաքրքիր չի, բայց այսպես գլոբալ հարցեր հիմա իմ կյանքի մի մասն է դա կազմում ու ես չեմ կարող այսպես ասած ընդհանրապես չանդրադառնալ դրան, բայց զատո գիլաս եմ լվացել, գիլաս կուտեմ, զատո այսօր դուրս կգամ մի քիչ մաքուր, օդ կշնչեմ, պլյուսներն էլ եմ էլի ուզում տեսնել թեմայի մեջ, որպեսզի ավելի ոգևորվեմ։ Ամեն իրավիճակ մարդու կյանքում իր դրական բացասական կողմեր ունի։ Հղիությունն էլ բացառություն չի, իր ամբողջ հրաշքով, իր ամբողջ հեքիաթով, իր ամբողջ Աստծո պարգև լինելով հանդերձ, ինքը ունի նաև դժվարություններ, ես միշտ եմ ասում, որ մարդուն կյանք տալը, կյանք պարգևել նոր արարածի, դա բնականաբար չի կարող հեշտ գործ լինել։ Կան հղիներ, որոնք անգամ չեն զգում, որ իրենք հղի են, այդքան հեշտ են տանում։ Բայց ինչ արած, ես այդ հղիների դասին չեմ պատկանում, ես բավականին բարդություններով, հա, իհարկե կա նաև շատ ավելի բարդ հղիություններ տանող կանայք, ես դա գիտեմ, բայց առօրյա մակարդակի վրա, հա, այստեղ ցավալ են, այնտեղ ցավալ ես, ինչ ես, այսպես են, ինչ է, այդ ամեն ինչը կա, եղել է նաև արտաշեսի ժամանակ, ես երկրորդ ժամանակ մի քիչ ավելի շատ է։ Փորձում եմ հաղթահարել գիտակցաբար, գիտակցությունս միացրած եմ պահում, ասում եմ, որ ժամանակավոր է, պետք է ուղղակի խորը շունչ քաշել, դիմանալ, չընկճվել, դեպրեսիայի մեջ չընկնել, ու այդ ամեն ինչին զուգադիպեց նաև այս նստակյաց ռեժիմը, որի մեջ բոլորս ապրում ենք, իհարկե բոլորը չեն պահպանում դա, բայց ինչևէ։ Եվ բնականաբար մի փոքր գալիս է ընկճախտը, բայց ես փորձում եմ իրեն անպայման ինձ հեռու բանել եւ ալիքս ինձ այդ հարցում շատ է օգնում ու դուք ու դեր գրած կոմենտները ինձ իսկապես շատ է օգնում, ոնց որ ես ինձ կամ մարդամեջում, հա, ակտիվության մեջ, իսկ եթե ալիքն էլ չլինի, ալիքով էլ չզբաղվեմ, իսկապես մեկուսացման մեջ ես քեզ զգում ու մի տեսակ արդեն որ օղակս նեղանում, սկսում եք ես խեղդել։ Գնամ արտաշեսից հետ մի քիչ զբաղվեմ, ներսում ինձ է սպասում, տեսնեմ ինչ համով բան եմ տանում եւ ինչ որ միշտ բանան։ Իրա սիրած բանանը տանեմ, խորենը ուլորայի կարտնան իր սուրճը պատրաստեմ եւ վերջ։ Ասելիք ունես մարդկանց, թե անջատեմ կամերան, ինքն է ասել որ միացնեմ։ Ունեմ։ Ինչ ասելիք ունես, դե ասա։ Моя папа что-то нервный какой-то. Ներնի։ Да. Որտեւ առավոտից ինչ որ պուճուրիկ բուրկի ջղայնացնում է։
Պապա տակա բուջը տական ես դուգոն ես չէ Արտաշես։ Երեք փորձում ենք այբուբենը սովորենք հայերենի։ Ենեկեսի ջրիկությունը բռնեց ու չսովորեցինք։ Տարզան, Տարզան։ Я тебя поцелую Այլ մի հատ այբուբենը ասենք իրար հետ։ Так A, B, G, D Не, я с тобой не говорю, я говорю с тем. Тебе привет. Что ты делаешь на диване? Այս սենց էլ անցնում է Արտաշեսի օրը։ Ինքն է մեգուսացման մեջ, ինքը իրան խաղեր է հորինում։ Արտաշեսը այստեղ խաղեր է անում իր համար, իր ուբիկներով։ Եվ պատրաստման նորերը բերի, խավես է։ Ժողովուրդ ջան, շուտով Արտաշեսյան գալու է իմ հետևից, միասին գնանք այդ գուլպաները առնելու, համարյա մինչև ուր ենք, Երևունի չհասած, մի խոսքով չգիտեմ, այնտեղ միտեղ ապտեկա կա տեղ են գնալու, ես չեմ հարդարում ասովը, բայց մի թեթև ինձ զում եմ կարգի բերեմ։ Ինքան տնից դուրս չեմ եկել, տնից դուրս գալը ստրես է իմ համար։ Սա ինչ-որ բարդ, մի վարկյան թողենք, ինչ-որ բարդ հնար բանատ։ Այս բանը որ կսում եմ, չէ, ես սրանը, ակվաֆլույդ են, տպարչերա, որ պոսլի բրիծյա եմ կսում, հոտը նմանացնում եմ։ Թամեն է։ Դեմքս իմ իջար շատ է թեփ հոտել, չգիտեմ ինչի է դա այդ կապված, լավ թեփ հոտվում է, մանավանդ երբ որ տանարնի կրեմ եմ կսում, դա համար չեմ կսում տանարնի կրեմ, որտև այդ պահին սաղ ընդգծվում է բոլոր թերությունները։ Խոջա, մի 30 րոպեից կնի, չէ պապատ։ Պիտի գնամ ոտքս չափեն ու դրա տան, մամա ջան, ոնց եմ ես դա հագնելու։ Լավ, այդ հետ կարևորը առողջության համար է արվում, պետք է գիտակցաբար մոտենալ, լալալա, տրալալա, ես այդ ամեն ինչը սենց ինքս իմ հետ աշխատում։ Տակ։ Ինչ ենք անում։ Ուր է մեր մատիտը։ Ոյ, ընգավ։ Եմ ներվայնանում, որ կրեմ եմ կսում, հետո չեմ կարող բացել։ Միջայլ սրիչս դասավորելու ժամանակ գտա և արդեն սրիչով սաղ մատիտներս բերեցի կարգի։ Տակ, տակ, տակ։ Նոր ինստագրամ էի մտել։ Տեսա, որ ավեճիշտ հետևորդներից մեկն էր ուղարկել, որ իմ վիդեոն էլի կայքերից մեկը օգտագործել է։ Միջայլս դա շատ հաճախ է լինում, երբ որ իմ հումորային վիդեոները տարբեր կայքեր, ինստագրամյան էջեր վերցնում են, բայց քանի որ իրենք աշխատելու կուլտուրա չունեն, հա, ոչ մի տարական նորմեր չեն պահում, իրենք երբեք ինձ չեն նշում վիդեոյի վրա եւ այդ հլը հետ իրենք չեն վերահսկում այն անմակարդակ մասսայի գրած կոմենտները, որոնք անձնապես վիրավորում են իմ անձը, կոնկրետ վիրավորում են ինձ։ Եվ ես ստիպված մտնում եւ ամեն անգամ իրենց դիտողություն եմ անում, որ եթե վիդեո եք վերցնում որևէ կայքից, որևէ էջից, բարի եղեք նշել էջի հեղինակին, դա տարական, հա, էթիկա է, որը պետք է պահել, չի կարելի այդպես ուղղակի վերցնել մարդու վիդեոն եւ հետո տեսնել տակ ինչ կոմենտներ են գրում ու դրանք չջնջել, դրանց չարձագանքել։ Իմիջայլոց, երբ որ վերցնում են իմ հումորային վիդեոները, ժողովուրդ ջան, մի քիչ ջրտս թեթևացնեմ։ Դիտավորյալ գրում են պրովոկացիոն վերնագրեր, դիտավորյալ չեն նշում, որ վիդեոն հումորային է, որպեսզի մարդիկ մտածեն, թե իսկապես այդ տեսակ մի մարդ է վիդեոյում, հա։ Իսկ մեր հայերը, քանի որ ցավոք սրտի, այդպես էլ չսովորեցին տարանջատել կերպարը մարդու իրական տեսակից, մտնում ու տեսնում ես այդ ինչ կոմենտներ են գրել, ժողովուրդ, այն որ ոչ լացը տա գալիս, ոչ ծիծաղը տա գալիս, իրականում աբսուրդ բան է, ասես մամա ջան, ոնց կարող է մարդը, հասուն մարդը, հիմնականում կանայք են, չգիտեմ ինչու, ավեճիշտ գիտեմ ինչու, չտարբերի, ասենք, որ դա ուղղակի հումորային ինչ-որ բան է, այն անանասի վիդեոյի երկրորդ սերիան է, որ բոլորին թվացել է, որ ես իսկապես մի կին եմ, ով որ իր երեխային արգելում է, պես ասեմ, անանաս ուտել։ Իմիջիայլոց,
անցնենք այդ թեման, որովհետև այդ թեման այդքան հաճելի չի։ Սա շատերդ ինձ ասում եք, որ գիշերային այսպես պիլինգանող թե հապկեցնող ինչ-որ միջոց է, բայց ես մտակարդացի, որ բացի դրանից իրեն կարելի է օգտագործել նաև դիմահարդարումից առաջ, մոտ մի կես ժամ առաջ, իհարկե ինձ մոտ կես ժամ առաջ չի, որպեսզի շրթներքդ ավելի սիրուն նստի, որպեսզի շրթունքները ձգվեն, ճաքած եթե ինչ-որ բան կանցնի, դրա համար ես իրեն կսում եմ ցերեկները, գիշերները որ ճիշտ ասեմ չեմ կսում, մոռանում եմ։ Շատ օրիգինալ ձևով եմ հարդարվում, կյանքում այսքան ժամանակ չէի ծախսել, հիմա շատ ծույլ եմ դարձել, ոնց որ այնպիսի տեղ չես գնում, հա, որ ինչ է պամադակսում, թե դիմակով եմ, այդ էլ էր լավ հարց, պետք չի պամադակսել, մոռացել է, որ դիմակով եմ, եկեք մի հատ արագ ուղղակի աչքերս, այս են հաստ նաուրային բարակ ֆլամասյերը, Где ты, милый? Ամեն ինչ գտնում ես, բացի այն ինչ-որ պետք է, լավ։ Եկեք աչքերս սկսեմ գոնե։ Չկասեք։ Գոնե աչքերս գեղեցիկ լինեն։ Թե չէ, այս պերիոդում լրիվ Խորջան, որ շատ խնդրեմ, մի հատ իմ ականջի չոփիկները կտաս երեխան բերի։ Աչքերս միշտ քսելուց պետք է գալիս էլի, ջնջել, գրել, ջնջել։ Այնքան չեմ քսել աչքերս մեջից, որ տեսակ կարծես գրգռվի, լորդզա թաղանթ աչքիս, երբ որ մատի տա կպնում։ Այնքան որ էլի մի թեթև, չնա ձեռքով էլ, լավ խոր ոնց որ, հա լավ բերեցիր, մերսի շատ համով ես, շնորհակալ եմ շատ, հալու սուրճը թխմի, ես, так, ուրա իմ ջալեց Ֆլորմարի դուշը նույնպես չհավանեցի ոնց է կսում, Այս մի տուշս հիշում եք, ասեցի, որ աչքիս փչացել է, խնդրել եմ խորենը այդ զապաս բանը հանել է վրայից։ Հիմա մի հատ էլ այդպես կփորձեմ, եթե զգամ, որ էլի ինչ-որ սաղ փչացնում է, ու այս տուշը կբացեմ նոր։ Ձերքս քրտնել է, ոս կրեմ եմ քսել չի բացվում։ Այն որ այդ բացում է զապասը, հիմա է շատ է լինում։ Եկեք մի հատ իրան մաքրենք։ Ինչ է բլբլում, խոր։ Տիպա տիպ, համով ես, մի ժամ կռիվ էր տալիս, որ նկարեմ ոնց է ինքը խաղում, ասի հերիքա ինչքան նկարեցի, վիդեոս քեզնով մի արա, բլոգերական խանդեր էլի մոտս, ահա, տեսնենք հլը, կամ իմ թարթիչներն եմ փչացել, որտեղ չի կսում այ մարդ, չի երկարացնում, ես սիրում թարթիչներ ունեի, եթե կհիշեք, թույլ տվեք անհամեստ գտնվել, սա ինչ բան էր, ահա, բայց ինձ ավելի լավ է, քան թե Ֆլորմարը, սենց հելը մի քիչ ոչիչ, մյուսն է կսեմ, մեկ այս դրսից ընեն ձեները գալի այ մարդ, որ իրար ուտեն, չեմ հասկանում, կռիվա, ինչա, անընդհատ ինչ-որ աղմուկ է, ձեռքերս նենց են դողում, շատ դժվար եմ դիմահարդարվում հիմա, մի քիչ էլ ներքևը կսենք, ծիծաղալու դեմք ենք չէ ընդունում միշտ տուշ-մուշ կսելուց, որ փոքր է, հիշում քույրս որ կսում էր, միշտ սենց նայում էր բերանից բաց, տենամ էդ ինչի է ինքը տանջվում այդպես, ինչ է կսում, ինչ է անում, հիմա ես եմ, այսպես լարված, ռեֆլեքսորեն բացում ենք բերանը, որ կարողանանք, և վերջ, այս վրցինը որ տեսնում եմ ամեն անգամ, ենքան
գրավիչ տեսք ունի, ոնց ուզենամ միշտ ինչ որ բան քսել։ Լավ, եկեք քսենք, ճիշտ է ոչ մի բան չեմ քսել, ոչ մի ասնովա չկա քսած, ոչ մի տանարինի, ոչ մի կոնտուրինգ, բայց ուզում եմ մի թեթև այսպես սնդուսափայլ դարձնել իմ թուշիկները։ Սնդուսափայլ բառը իրական գլամուր բառի հայերեն համարժեքն է, չգիտեմ ինչի։ Օգտագործեցի այս պահին, բայց սիրտս ուզեց։ Եվ քիչիկս այսպես մի քիչ փայլացնենք, իբր թե քսված ենք։ Վերջ, ուրիշ ոչինչ չեմ անի, որովհետև շրթունքներս ոչ մեկ չի տեսնում, դեմքս չեմ ուզում ոչ մի կրեմ քսել, որովհետև ալարում եմ, հետո այդ ամեն ինչը պետք է մաքրել։ Ահա, всё, արագ, որակով եւ մարդանման։ Կարևորը տեսքս մարդանման է։ Մազերս կքանդեմ, շորերս կհագնեմ եւ վայլա, գնացի։ Ես արդեն պատրաստվել եմ, զորով շարով հագային հինգեսներից մեկը։ Ինչ որ բան խանգարում էր, որ հեշտ հագնեի։ Եվ հիմա սպասում եմ Արտասյադյան շուտով կհասնի ու միասին կընկնենք ճանապարհ։ Արտաշես ուզում եմ հետ գա, բայց մերդեմ դե, ես քեզ համով բան կբերեմ իմ հետ, լավ։ Ինչ ոգևորվեց։ Ժորժան գնացինք, առանք եւ վերադարձանք։ Գրեթե 10,000 դրամ էր արժեքը։ Շատ ձիգ էր, այնտեղ ասեցին փորձի, մի կերպ եմ փորձել, նորմալ չբարձրացավ, չգիտեմ, ասեց առավոտ շուտ, որ ոտքերը ուռած չնեն, այդ ժամանակ է ճիշտ հագնել։ Թաթը փակ է, այդ ինձ մի քիչ դուր չեկա, որովհետեւ շոքին բասանուշկա էլ չես կարա նորմալ հագնես, բայց ինչևէ, եթե պետքա, ուրեմն կհագնեմ, այս տեսակն էր։ Սիրելիներս որոշեցի պատրաստել ամառային խաշլամա։ Այստեղ կտրատել եմ միսը շատ չեմ արել, որովհետև կարծում եմ ես չեմ ուտելու, ատամներս ցավում են մսից։ Սառը ջուր եմ վրան լցրել, թողում եմ մի քիչ հիմա արյունը դուրս տա եւ հետո կասեմ ինչ պետք է անենք։ Տեսեք ժողովուրդ ջան, արյունը դուրս է տվել, հիմա ես մի հատ էլ իրան ջրով կողողեմ, հա, այդ ինչ արյուն կա այդ էլ կթափենք ու մի բաժակի չափով, մի թեյ բաժակի չափով ջուր կլցնենք եւ կդնենք իրեն շոքե խաշվելու։ Ընթացքում պետքա վրայից քափ կոչվածը պարբերաբար վերցնենք ու թույլ չտանք որ այսպես ասած տակը տա, հա, քափը։ Եփելու ենք մոտավորապես 20 րոպե մինչև կիսաեփ լինելը։ Ահա, ջուրը այսքան քիչ է լինում ու հենց այս քիչ ջրի հաշվին էլ ինքը հետո շատ համով է ստացվում, հա, որովհետև ամբողջությամբ մսի առամատով ենք իրան եփելու։ Հիմա բերանը պինդ կփակեմ, սկզբում ոչինչ մսի հետ պետք չի լցնել, ուղղակի մի բաժակ ջուր եւ վերջ։ Թողնում ենք 20 րոպեի կարգի, ինքը շոք է խաշվի։ Ուրեմն սիրելիներս, միսը մոտավորապես այս տեսք ունի 20 րոպե անց։ Հիմա ես մսի վրա ուղղակի կավելացնեմ վայ ես մեքենաները, 1-2 այսպես դափնու տերև, հա, որ համի համար, և կավելացնեմ մի փոքր աղ, որ մեր միսը, այսպես ասած, համեղ եփվի, հա, այդքան անալի չլինի, այսպես մի քիչ աղ։ Հիմա այս իրեն կխառնեմ, եւս մի 3-4 րոպեից իրեն կանջատեմ եւ միասին կսկսենք պատրաստել արդեն մեր շերտավոր խաշլաման։ Ուրեմն սիրելիներս, մինչև այդ միսը անջատելը, մենք եկեք նախապատրաստենք, այստեղ ինձ մոտ տախտակ է եւ տարբեր ինգրեդիենտներ հիմա միասին կուսումնասիրենք։ Այստեղ կանաչեղեն եւ քաղցր բիբար, այստեղ սող եւ 3 լոլիկ, կարմիր պղպեղ, աղ, կարտոֆիլ, նախապես լվացված իհարկե, եւ այս ամեն ինչը մենք պիտի օղակաձև կտրատենք, իհարկե բացի կանաչից, կանաչին մանր պիտի կտրատենք։ Եկեք սկսենք ու անցնենք մեր
պատրաստման աշխատանքներին։ Դու գնա հեսա ես ջուրդ կբերեմ, բալես։ Արտաշեսը խառնված քաղցրավենիք ա ուտում եւ ջուր ա խմում։ Ահա, որոշեցի խաշլամա սարքեմ։ Կարծում եմ, որ եւ համեղ է, հա, եւ վաղուց չենք կերել։ Սիրով կուտենք։ Ահա։ Այսում եմ օղակաձև ու մանրացրեցի, լավ, այս մեկը ոչինչ։ Կիսա օղակով կտրատում ենք։ Եկեք ես փորձեմ այնպես դնեմ, որ դուք տեսնեք, հա, մի քիչ գոնե։ Եվ կտրատում ենք կիսա օղակ։ Իհարկե խաշլամա պատրաստելու տարբեր մեթոդներ, ձևեր կան, հա, նայած ով ոնց է պատրաստում, բայց այս անգամ ես որոշեցի կոնկրետ այս բաղադրատոմսով պատրաստել ու ինձ թվում է վստահ եմ, որ համեղ է լինելու, որտեղ առաջին անգամ չի որ պատրաստում եմ։ Մենք շատ սիրում ենք։ Շատ համեղ խաշլամա է պատրաստում, նաև ինձ կեսրայրը, գարան մսով, հա, պիվայով։ Այս համար դեռ չենք հաջողացրել, որովհետև այս կարանտինն է, բայց անպայման ինքը ինձ թվում է կհասցնի եւ այս համար կպատրաստի մեզ համար խաշլամա։ Ես որ անկեղծ լինեմ, գարան միս այդքան չեմ սիրում։ Եկեք ես էլ օղակներով, որտեվ նախ դժվար եմ մարսում, հետո հոտը ինձ դուր չի գա։ Ավելի շատ ես տավարի միս եմ նախընտրում։ Այսօր մտածում էի տոլմա սարքեմ, թե խաշլամա, հետո տեսա, որ միսը ավելի հարմար է խաշլամային, հա, մի քիչ ոսկրոտ է, այսպես չալաղաջոտ, ասեցի ավելի լավ է խաշլամա պատրաստել, տոլման կմնա մեկ այլ անգամ։ Ահա, այսն է, Ժորջան, նախապես լվացված են բանջարեղենները, ես լիշտո, բնականաբար կեղտոր բանջարեղեններով չեմ պատրաստում, մի անգամ հիշում եմ աջապ սանդալ էի սարքում, մեկը գրել էր այդպես, գրել էր գոնե լվայր նոր սարքեր, որ ծիծաղս եկա ուտեղ։ Արտաշես ինչ ես ուզում բան, ես հեսա կտամ, սպասի, որ համբերություն չունենք, պիտի շուտ անի։ Ահա, այս էր այսպես, բալես կուր, ահա, ահա, այսպես էլ հարմար ռակուրդ չգտա, որով համ ես երևամ, համ տախտակը երևա, համ ամեն ինչը երևա, մի խոսքով, շատ դժվար է այսպես։ Հիմա սոխը պիտի կտրատեմ, բայց սոխը վերջում եկեք կարտոֆիլը, որտեղ սոխից հետո ես այնենց եմ լացում, որ կարտոֆիլ եկեք։ Էլի այսպես կլորավուն կտրատենք, հա, կարտոֆիլը, շերտատենք, հա, այսպիսի շերտեր, ոչ շատ հաստ, ոչ շատ բարակ։ Հիմիկվա կարտոֆիլներ տեսքից իդեալական են, մեջը տեսեք փչացած է։ Աչքեր կան մեջը։ Այսպես, ինձ երևի հավելյալ աման պետք կգա, որովհետև այստեղ էլ չի տեղավորվում, եկեք ես այս աչքերը հանեմ։ Եկեք կարտոֆիլը կտրատեմ, հետո միանանք, հա, որովհետև չեմ ուզում ամբողջ պրոցեսը նայեք ձանձրալի է։ Հիմա կտրատեմ եւ կմիանանք։ Ուրեմն անուշներս ես ինչ արեցի, կտրատեցի օղակաձև սոխը, կանաչին, լոլիկը, մեր կարտոֆիլը, մեր շացիելի պղպեղը եւ վերջ, այստեղ ինձ տոմատա միացել նաեւ, որտեվ տոմատա պետք գալու, աղը պղպեղը, դրանք արդեն շերտերով դասավորելու ժամանակ մեզ պետք կգան։ Այսպիսի կանաչ գունավոր եւ անուշաբույր տեսարան։ Այստեղ մեզ միացել է այն կաթսան, որի մեջ հենց եփել էի միսը, եւ առաջին շերտը սկսում ենք շարել կարտոֆիլը։ Այս կաթսած բավականին լայնահատակ է, այնպես որ շատ շերտեր չեն ունենալու, հա, կարող է նեղ կաթսայի մեջ սարքել շատ շերտերով, բայց որոշեցի, որ այսպես էլ վատ չի։ Այս կաթսան ես սիրում եմ, որ մեջը սպիտակա մի տեսակ լավ է երևում ամեն ինչ։ Ուրեմն մի փոքր աղ ենք ցանում մեր կարտոֆիլի վրա։ Ոչ շատ։ Այսպես մի փոքր աղը ցանեցինք։ Աղից հետո
ցանում ենք կարմիր պղպեղը։ Ահա, վրան դնում ենք մեր լոլիկները։ Լոլիկները շարում ենք այսպես վրան։ Ես կհավատակ ամենաշատը հենց այս բանջարեղենի մասն եմ սիրում խաշլամայի մեջ, ամենաապիցիտնի, ամենահամեղ ու ախորժելի հատվածը իմ համար հենց դա է։ Ուրեմն, ավելացնում ենք կանաչ պղպեղը, կանաչ պղպեղ, ավելացնում ենք սոխը, այսպես օղակաձև կտրատված մեր սոխը, այսպես, և ինչ մնաց, և ավելացնում ենք կանաչի, այսպես, հիմա հաջորդ շերտով մեզ մոտ գալիս է միսը ես այստեղ առանձնացրել եմ ու առանձնացրել եմ մսի բուլյոնը, քամել եմ իրեն, որպեսզի ինչ-որ ոսկորներ և մանր-մունր բաներ հանկարծ մեզ հետ չգան։ Հիմա վերցնում ենք միսը և այսպես դնում ենք մեր խաշլամայի հաջորդ շերտում։ Դրեցինք։ Մի շերտով եմ անելու միսը, որովհետև բնականաբար 2 հոգու համար եմ խաշլամա սարքում, հսկայական քանակություն չկա, հատկապես, որ ինչպես նշեցի, ես միս չեմ ուտելու, ենթադրում եմ իհարկե, վստահ չեմ, կարողա չդիմանամ համին ուտեմ։ Ահա, արեցինք, վերջացրեցինք, հիմա նորից դնում ենք կարտոֆիլը, այսպես, դնում ենք կարտոֆիլը, ջանա, խաղում եք դուք, հա, դուք խաղացեք, մաման էլ համով ճա, դու ուտելու ես խաշլամա, համով տղա, գիտեմ, որ նիետ, այլ պատասխան չէ էլ ակնկալում, քեզանից, պուճուրիկ, խուլիգան, որ շոկոլադ չի որ ուտի, իհարկե չի ուտի, ահա, տեսեք, ահագին էլ եղավ իրականում, սա 2 հոգու ուտելու բան չի սկի, Ափսոս, որ ոչ մեկի չենք կարող հրավիրել մեզ հետ ուտելու։ Եվ, ինչ ենք անում, հաջորդ շերտով դնում ենք իհարկե էլի լոլիկ, այսպես, լոլիկ, ինչքան լոլիկ ունենք, մնացած արդեն կարող ենք դնել, որովհետև սա վերջին, այսպես ասած, հարկն է։ Ահա, Արտաշեսը խիստ ոգևորված է, իր պապայի հետ լեգո է հավաքվում, ու լեգոն իսկական լեգո ֆիրմայի չի, հա, ուղղակի կոնստրուկտոր։ Այսպես մի լավ լցնում ենք պղպեղը, ինչքան որ արել էի, հա, ես մոռացա աղ անել, հիմա կանեմ աղը, իհարկե նախընտրելի կներ կարտոֆիլի վրա, ես ընթացքում ջրի մեջ եթե աղը պակասի, ջրի մեջ աղ կավելացնեմ, իհարկե, ահա, հիմա, եկեք մի քիչ աղ ավելացնենք, այսպես, հիմա դնում ենք սոխերը, ձեր գլուխով ուսամ չպտտվեց իմ սուպեր սյոմկայից, մի ձերքով խորենը Արտաշեսի հետ է խաղում, չուզեցի իրան գործից կտրեմ, թե չէ կխնդրեի կօգնել ինձ, պես ավելի լավ կնկարենք, բայց ինչևէ, կարծում եմ խնդիր չկա, ահա, էս էլ արեցինք, հիմա մեր մնացյալ կանաչին վերցնում ենք և այսպես արատորեն լցնում ենք վերևի շերտին, լցրեցինք, վայ մամա ջան, ես ինչ հոտերա ու ես ինչ տեսք է, մի հատ ասեք ինձ, հիմա ինչ ենք անում, վերցնում ենք տոմատի մածուկը, մի քիչ ջրով բացում ենք իրան և վերևի շերտին լցնում ենք, լեչո են լցնում, մարդկա տոմատ է լցնում, մարդկա ոչինչ չի լցնում, ես մի փոքր տոմատ կլցնեմ այնուամենայնիվ և կասեմ էլ ինչ պիտի անենք, տոմատը բացեցի ջրով և հիմա այսպես լցնում ենք իրա վրա, տոմատից հետո վրան կավելացնեմ մի քանի հատ այսպես դափնու տերև,
Հուսամ դուք այս ռեցեպտով կպատրաստեք ու ինձ օձիվներ կասեք, ես միշտ մեծ հաճույքով տեսնում եմ ու բավականություն եմ ստանում նրանից, որ դուք նայել եք ինձ ու ասենք պատրաստել եք ինչ-որ բան, դա իմ համար մեծ գնահատական է։ Եվ այստեղ ավելացնում ենք մեր քամած բուլյոնը։ Ահա, եւ ինձ թվում է եւս մի այսպիսի բաժակով սովորական ջուր։ Ջուրը մեջը շատ քիչ է լինելու։ Մենք պինդ պիտի փակենք բերանը ու իրեն դնենք գազօջախին։ Պետք չի որ ինքը շատ ջրալի լինի, որովհետեւ այստեղ կա լոլիկ, կա պղպեղ, որոնք իրենց հյութը նույնպես դուրս են տալու եւ ամեն ինչ ընտիր է լինելու։ Հիմա ես եւս մի բաժակ ջուր ավելացնեմ ու դնեմ գազօջախին։ Վերջ, արդեն գազի վրա է, եփելու են 40 րոպե։ Իմիջիալ շատ է պատրաստելուց հավելյալ կարագ են լցնում, ես դրա իմաստը չեմ տեսնում, որովհետև միսը բավականին յուղոտ էր, ավել կալորիաներ ու ավել խոլեստերին, կարծում եմ ցանկություն չունենք ձեռք բերելու։ Վրայի տոմատը եւ այն ինչը ջրի տակ չի, հիմա շուտով ջրի տակ կհայտնվի, որովհետև կնստի իհարկե մեր բանջարեղենն ու ամբողջ զանգված է։ Դե ինչ, գնացինք 40 րոպե ու մեր համովությունը պատրաստ կլինի։ Սիրելիներս, ահա եւ իմ խաշլամայի տեսքը 45 րոպե անց։ Աղը փորձել եմ տեղումա, միսը եփել է, կարտոֆիլը, համը, հոտը, ամեն ինչը ընտիր է։ Հիմա ես իրան կանջատեմ եւ վերջ մենք կընտրենք, իսկ այսքանով վլոգը ավարտում եմ։ Անպայման դուք էլ պատրաստեք։ Եթե պատրաստեցիք, ինձ տեղյակ պահեք, տեսնեմ լավ է ստացվել, թե լավ չի ստացվել։ Like դրեք, եթե հավանեցիք, dislike դեր, like, եթե հավանեցիք տեսանյութը եւ իհարկե բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք հետագա վիդեոները։ Ես ձեզ շատ սիրում եմ։